Քյոհնա Կտակարան։ Եւ եղաւ, որ Նիկողայոսը Սեւանա կղզու ամառանոց գնաց, որ ծննդեան օրը նշի, եւ նորա ամենայն ուսապարկք նորա հետ էին։ Եւ ամենքը նորան մեծամեծ ընծաներ մատուցանեցին, եւ Ալենչոն, եւ Կլորարոն, սորան հունարեն ձեռագրերում դդում են ասում, եւ մյուս Արոն, զորս եբրայերեն Օմեգա կոչուի, եւ գեղագանգուր որդին համբալի։ Ամեն։ Եւ դարձեալ եղաւ, որ սորանք ամենայն ուտեստներ ճաշակեցին, եւ սորանց քեֆը լաւացաւ, զի քաւորի ուղարկած յաթրջին երիցս զօրաւոր էր, եւ իրենք բնաւ զակուսկի չէին անում իրենց օրերումը։ Ապա եւ ելաւ Նիկողայոսը, ուսապարկերին ետեւը գցեց եւ լեառը բարձրացաւ, որ Սեւանա վանք մտնի։ Ամեն։ Եւ երբ վանքին հասաւ, խօսեց հաւատաւոր ժողովրդի առաջին եւ ասաց. Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում, աւելի շուտ ուղտը կանցնի ասեղի ծակով, քան հարուստը կը մտնի երկնային արքայութիւն։ Ուստի ամենայն եկեղեցականաց պիտի աղքատ դարձնեմ իրենց իսկ բարօրութեան համար։ Սորանից հետո ամենայն մոմ որ ծախուի, դորանից իմ ուսապարկերը պարգեւավճարի փայ պիտի ունենան, եւ ամենայն ծես որ արուի, պսակադրութիւն, մկրտութիւն, յուղարկաւորութիւն կամ քելեղ, դորա շահոյթի ուղիղ կէսը իմ քայլը հիմնադրամին պիտի ուղարկուի։ Եւ ուղարկողը պիտի ասի. «Նիկոլ Հարկիավի քելեխոց», բայց բնաւ մէկը չպիտի ի պատասխան ասի. «Դոմփյալ է քեռակինը Նիկոլի», զի այդ դեպքում կլինի լացը եւ ատամների կրճտոցը։ Եւ դարձեալ ասում եմ ձեզ, եթէ մէկը զոհաբերութեան ծես կատարի, գառան կամ աքլորի մատաղ, դորա երկու բուդը ինձ ուղարկի, իր ամենայն թաշախուստով։ Եւ եթէ եպիսկոպոսաց դասից մէկը ոչ կամի պահպանել կուսակրօնութեան ուխտը, շնութեան հարկը իմ քայլին պիտի ուղարկի, եւ սարկաւագներն ու դպիրներն էլ պիտի շնութեան գործողութիւնը ամբողջութեամբ նկարահանեն եւ ինձ ուղարկեն, ինչպէս որ օրէն է։ Ամեն։ Եւ երբ այդպէս խօսեց, հաւատաւոր ժողովուրդն ասաց. «Ետիս գնա, սատանայ»։ Բայց Նիկողայոսի պահպանութեան քերովբէները ամենքին աջ ու ձախ հրեցին, եւ նա տաճարը մտաւ։ Ու երբ խորանին մօտեցաւ եւ կամեցաւ արծաթեայ սպասքը սովորականով փոխարինել, զորս եբրայերէն ատնառազվի կոչուի, գայթեց, զի յաթրջին իրաւամբ սաստիկ զօրաւոր էր, ապա եւ գլորուեց, եւ վանքի չուլանն ընկաւ, եւ մնաց յատակին փռուած։ Այն ժամ ամենայն ականատեսք նկարեցին նորան եւ նկարը տարածեցին, որ կատարուի իշխանութիւնների ասածը, թէ ահա, եկեղեցիները գոմերի են վերածուած։ Ամեն։